Սիրելի հետևորդներ, շատ ուրախ եմ, որ կարող ենք ելի շփվել։ Շնորհակալություն, որ հետևում եք, շնորհակալություն, որ կոմենտներ եք թողնում, և խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր որ դեռ չեն գրանցվել ալիքից, բայց օգտվում են, այսպես ասած, ալիքի ծառայություններից, եթե կարող եք գրանցվեք, ձեր գրանցումները շատ կարևոր են ինձ համար։ Նախ դա ամենակարևոր այն է, որ սա իմ, այսպես ասած, ազատ արտահայտվելու հարթակն է, և խոսքի ազատության գրավականն է ձեր գրանցումները և ձեր քանակը, նաև լայքերի քանակը։ Դրա համար մինչև նայելը խնդրում եմ այդ լայքերը դրեք և գրանցվեք ալիքիս։ Իսկ ես այսօր կուզեի խոսեի շատ մի ակտուալ թեմայի շուրջ, որը հուզում եմ ես բոլորիս։ Դե գիտեք, այս իրադարձությունների պատճառով շատ ու շատ Ռուսաստանի և Ուկրաինայի քաղաքացիներ եկել են Հայաստան։ Դա հենց այն զանգվածն է, որը կապված չի պետական ապարատների, կոռուպցիաների, չգիտեմ, ինչ-որ մի ինչ-որ սխեմաների հետ, դա այն հասարակ մարդիկ են, դա այն հասարակ մասան է, որոնք որ իրենց հացն են վաստակում, մեծ մասը իհարկե օնլայն տարբերակով, զգալի մասը դա IT շտիկներ են, դրանք զանազան ծառայություններ մատուցող մասնագետներ են, իսկ մենք տարիներ շարունակ այդ զանգվածը կորցրել ենք տարբեր պատճառներով, արտագաղթի, պատերազմների, աղքատության, և հիմա ընձեռվել է մի հնարավորություն այդ մարդկանց հյուրընկալենք, այդ մարդկանց մեր հասարակությանը ինտեգրացնենք, հա։ Ես կուզեի խոսել այն խնդրի մասին, որը առաջացել է, դա բնակարանների վարձակալությունն է։ Մենք գիտենք, որ մեր հայրենակիցների զգալի մասը առիթավորվել են և հանում են բնակարաններից այն մարդկանց, ովքեր ամիսներ շարունակ ապրել են իրենց բնակարաններում վարձով, և ավելի թանկ տալիս են այդ մարդկանց, ովքեր եկել են դրսից։ Թողնենք հարցի բարոյական կողմը, բիզնեսը բարոյականություն չունի, ինչպես գիտեք, որովհետև ինչպես տեսնում ենք խանութներում էլ, հիմա մեր սուպերմարկետների ամենա, այսպես, կշիռ ունեցող սուպերմարկետներում գները թանկացել են, և դա ասեմ կան ուսումնասիրություններ, որ դրանք արեստածին գներ են, հա, այնքան որ էլի սատկած էշից նալ պոկեն և մտցնեն իրենց տեղը համապատասխան այդ նալը։ Այդ էլ կուրտվեցինք, և անցանք առաջ, չեմ ուզում խոսեմ բարոյականության մասին, ներեցեք, չեմ ուզում խոսեմ բարոյականության մասին, ընդհանրապես բարոյականության դասեր չեմ տալիս։ Ուզում եմ դիմեմ մեր իշխանություններին, հա։ Հիշում եք, դեռ մի քանի տարի առաջ Նիկոլ Փաշինյանը շատ այսպես խրոխտ խոսում էր հետևորդների մասին, թե ինչքան լավ է, որ մեր հարնակիցները ՀԴՄ են պահանջում, և բյուջեն լծվում է, ինքան է լծվում, որ էլ տեղ չունենք, և այլն, շատ ուրախ էր այդ առիթով։ Ես էլ եմ տարիներ շարունակ ՀԴՄ պահանջել, բայց հետո զզվեցի այդ ապուշ պրոցեսից, որտեղ ասենք ինչքան կարա դիշովկայի նման ամեն անգամ նայես, ասենք, գազալցակայինում կամ բենզալցակայինում կամ որևէ այլ փոքր խանութում մարդու դեմքին, և մուրաս այդ ՀԴՄ-ն։ Ես խոսեցի դրա մասին, և հետո այնուհետև իմ խոսքից հետո մի օր հետո էլի վարչապետը լայվ մտավ, ասաց, որ ահա, տեսեք, ինչքան շատ են վերցնում հետևորդները, բայց իմ լայվի իմաստը ոչ այն էր, որ ինչ էր, որ մենք պետք է հետևորդը պահանջենք, այլ այն, որ բոլոր մեր, այսպես ասած, սուբյեկտները, ովքեր որ առևտուր են անում, որևէ առևտուր անում, իրենց այդ անտեր կասան,
կապված լինի բանկին, հա, եւ ինչպես խոշոր սուպերմարկետներում, երբ որ բան է սառնում, կասան խփում է, գալիս է, այնպես է դա պիտի լինի բենզինալցակայաններում, դա պետք է լինի գազալցակայաններում, բոլոր տեսակի լցակայաններում, հա, տարբեր փոքր խանութներում, ոչ թե այդ HDMI տրակած ապարատը տայիք, ասենք ու սպասեք, որ տատին, ասենք, հակներ ակնոցումի սխտում է երկու ծաղիկի համար կամ մի բաժակ սեմշկի համար, դեմ է տար ինձ, այլ պետք է կապված լինի իրար հետ, լինի մեխանիկական, լինի ինչ-որ մի փոքրիկ ներդրում, որ բանկի այդ պայմանավորվի այդ մարդը, եթե դու առևտուր ես անում, ապա դա լինի մեխանիկական ինչ-որ մի գործ, ինչպես ամբողջ աշխարհում, բայց չեղավ, ժողովուրդն արդեն զզվել է ու հետո մեջ չի խնդրում, որտեղ ասենք դա շատ նվաստացուցիչ է այս ամեն անգամ, կանգնեմ երեխեն, ասենք դպրոց եմ տանում, նստած անդես առած, սպասեմ մինչև հետո, հետո մեջ պետք է Դանելյան, ես գնա, գա, բերի, բան, ոչինչ չէ, ոնց որ ասում են, իդիտիվ ժոպու, չեմ ուզում ասենք դա անեմ, կանեք այդ բանը, դա ձեր գործը, դա իմ քաղաքացու գործը չի ամեն անգամ, ձեր գործը անի, նույնը հիմա վարձակալության մասին, ամբողջ աշխարհում դա շատ կարևոր ու շատ լուրջ գործ է, հա, վարձակալությամբ 10 տոնը, եւ ես ասեմ, որ վարձակալների են, ով որ վարձում է բնական իրավունքները, ավելի շատ են, քան նրա, ով որ վարձով տալիս է այդ տոնը, դու իրավունք ունես իրեն դուրս շպրտես տնից, որև կա պայմանագիր, դու իրավունք ունես իրա, ասենք, պահանջները չկատարելու, որ պայմանագրի մեջ նշված է, եւ նայել պարտավորվածություններ ունի քո նկատմամբ, մեզ մոտ ի՞նչ է, արա ախպերը ցավը տանեմ, դե գիտես էլի բան չէ, մի տարով տալիս եմ, ամոթ չի չէ, ոչ ինքը բարձրացնեմ, ոչ դուս քան ոնց կներ երեխեք, որ դուս հանեմ, քեզ ես ինչ կարքին հայ եմ բան, եւ այլ, այդ մակարդակի գոմի, ասենք, մակարդակի մի խոսակցությունը, ասենք, վարձակալի եւ տանտիրոջ, ասենք, միջև, եւ այդ գործը արվում է, հիմա էլի այդ գոմի մակարդակի խոսակցությունը շարունակվում է, գալիս ախպերս, գիտես ինչ, ընդ մի հատ ռուս ծյոց է կայնած, ավելի շատ փող տալի, հելի ու սի իրուն ստեղից գնա, եւ այդ մարդ իրա վեշեր ավակում գնում է բացարձակ պաշտպանված չլինելով, ասենք, օրենքի առաջ, այդ մի խոսքով, հիմա նստած եք ազգային ժողովում, աղաման եք շինում արդեն քանի օր, էլի տեսնում եմ, գալիս է, ես աղամանը պահել եմ, ես աղամանը դրել եմ, այո, ես աղամանը իմ տանել եմ պահել, որովհետև հանգած մարդս կգա մի քիչ շատ աղանի, էրեկցիայի դիսֆունկցիա կունենա, եւ այլն, եւ այլն, եւ այլն, հիմա էդ է շատ կարևոր, թե էն ո՞րն առողջական պրոբլեմներին ավելի շատ ազդում, այդ աղամը աղ ուտողին, թե այն մարդը, որ նստած է հիմա գուրգուրի զաքի նման, վարձով ապրում, երեխեքով, ու սպասում է, որ տանտերը կարող է զանգի ասի, ինչ կլինի, դավայ թող գնաս տեից, հա, որը ոչ պայմանագիր ունի, ոչ բան չունի, ես հիշում եմ, դա անգամ մեր երևանցի, ասպես ասած, մեր հայրենակիցները, մեր Ղարաբաղի հայրենակիցներին դուրս էին շպրտում ուղղակի բնակարաններից, դուրս էին շպրտում, հա, ասում են, գնա, մի քիչ ավելի թանկ տվող կա, ես անձամբ առնչվել եմ այդ խնդրի հետ, իմ շատ լավ բարեկամներս ապրում էին, ասենք, իմ տանը պատերազմի ժամանակ, հետո գնացին ապրելու վարձով, եւ մի ամսից իրենց դուրս շպրտեցին, ընդդեմ դարձել Ռուսաստան են գնում, ջայնամ, ասենք, գնացինք, քարը գլուխը մնա այդ մարդու, որը երկու երեխան ուզում է դուրս շպրտեր, հա, բարոյականության մասին չեմ խոսում, բայց չէ, որ դա պիտի վաղուց կարգավորվեր, 30 տարվա պետություն ենք, արդեն ուշացել ենք, բայց հիմա տեսակ ինչքան կարևոր հիմա մեր խթ, այդ HDMI-ի մասին ես որ խոսում էի 2 տարի առաջ, որ պետք է կարգավորված լինի եւ պետք է մարդկային ֆակտորը դե չաշխատի, դե պիտի պետական ֆակտորը լինի միանգամից, առաջ փողը կասայից հանես, չխ խփեց, HDMI-ն տվեց, նույնն էլ է դա, վարձով տվեցի, պայմանագիրը կնքեցի, վերջ, ոչ գին կարաս փոխես մի տարվա կամ 2 տարվա ընթացքում, ոչ բան, դու նորմալ քո 10%-ը քո, ասենք, մուծում ես պետությանը բանով, ասա եկամտահարկ ես տալի, այդ մարդն էլ հանգիստ ապրում, գիտի որ ոչ պետք է դու չի շպրտի, եթե անգամ մի 2 ամիս էլ փողը ուշացնի, պետությունը, որը որ
օգուտ ունի այդ վարձով տնից, հա, մտածում է իր մասին, մտածում է ինչ անի, բնակարանը փոխի, սուբսիդիա տա, եսիմ ինչ անի, այդ մարդու հետ է թա խոսա, եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ մեզ մոտ ոչ մենք ենք պարտավորված պետություն, պետության առաջ, ոչ պետությունն է պարտավորված մեր առաջ, ոչ մի բան, չէ, պետությունը ինչի համար է այդ պետությունը, ինչի համար է այդ պետությունը, որի հետ ես պայմանագիրը չունեմ, ոչ մի պայմանագիր չունեմ, ինչի ծառայեմ քո բանակում, ախպեր ջան, ինչի պտամ քեզ ինալոգ, ինչի համար, բաբշե դու ով ես, ով ես դու, հարգելի պետություն, եթե ես ոչ մի պարտավորվածություն չունեմ քո առաջ։ Չեմ կարող նաև չխոսեմ բնականաբար բարական այսպես մոմենտի մասին, հա, խնդրից, որովհետև ի վերջո այս ինչ որ ես ասեցի, դա իրավաբանների եւ սոցիոլոգների, չգիտեմ, զարմարների, այսպես ասած, գործառույթն է, իրանք պիտի նստեն, մտածեն, ինչ անեն, ազգային ժողովում օրենք ընդունեն, մշակեն, ոչ թե նստեն մտածեն, չգիտեմ, ապուշ բաների մասին, ասենք, աղի մասին կամ 10 տարի առաջ ինչ որ մի բան ա եղել, կռիվ ա եղել, հաստա ժողովներ ստեղծելով ա դավաճանով ա էսիմ ինչ, հա, կարելի անել առանձին ընդհանրապես, հաստա ժողով չստեղծել, հա, երկու օկով նստել մտածել այդտես բաների մասին, որ պետք է կարգավորվող օրենք լինի, ինչ որ բարոյականության մասին, ասեմ սենց մի բան, ուղղակի դիմում են հայտակիցներին, ովքեր որ վարձով բնակարան են տանի, ժողովուրդ ջան, մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք, եթե ձեր կարճ ուղեղին թվում ա, որ հիմա ամեն ինչ լավ է, պատերազմ չի լինելու, ես շատ վատ լուր ունեմ ձեզ համար, լինելույա, լինելույա, եւ շատ հնարավոր է դուք, այն ովքեր որ հիմա դրե ուզում եք օգտվեք, բանը մեռելից ոսկի ատամ պոկեք, սատկած էշից էլ նալ, հա, կարող եք հայտնվել այդ վիճակում, որ երեխեքով այսպես մնաք փողոցում, դուրսը, վագզալում։ Իհարկե չեմ ցանկանում դա ձեզ, որև դուք անմիտ եք, չեք հասկանում ինչ եք անում, չեմ ցանկանում ոչ մեկին, իմ թշնամուն չեմ ցանկանում այդպիսի բան, բայց կարող է հանկարծ այդ վիճակում հայտնվեք։ Մենք միշտ թվում ամենց, որ այնով որ ընկավ մեքենայի տակ նոր, դու չեր, հա, ինքնա, է կարող է դուր մեջ։ Ներվի թե այսքան է, ցանկանում եմ ձեզ բարձր տրամադրություն և առողջություն, աստված ձեզ հետ։ Օլե, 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 ֆուտբոլային գուշակներ միացեք, վիբետ նիզնոր պրեդիկտր խաղով քարկում է 5 միլիոն իրական գումար և 10 միլիոն ֆրիբետ, պրեդիկտոր, քո ֆուտբոլային ժամանցի շահող տարբերակը, վիբետ, հաղացեք հաճույքի համար։